Mon grand-père avait Իմ պապը 16 տարեկան էր, երբ նա իր հոր, մոր եւ փոքրիկ քույրիկի հետ գաղթում էր դերձորի անապատով. De ses parents et de sa maman, de sa petite sœur. Et donc il a marché avec sa famille pendant plusieurs jours. C'est une histoire qu'il m'a raconté, qu'il nous a raconté. Այդ պատմությունը նա պատմում էր մեզ իր ամբողջ կյանքի ընթացքում. Il avait ça en tête tout le temps. Որովհետև միշտ հիշում էր այն. Նա միշտ հիշում էր 1915-ի ցեղասպանությունը, թուրքերին, որոնք եկել էին նրա հայրենի Խարբերտ գյուղը. Parce que mon grand-père était originaire de Kharpet. Il a ce souvenir qu'il nous racontait sans cesse de ces Turcs qui ramassent toutes les familles de village en village, dont la sienne. Et il s'est vu partir avec sa famille comme ça, en direction du désert de Derzor, où il y a eu cette extermination. Il y a eu cette extermination qui a été en train de se faire. Il a vu sa mère. Թե ինչպես թուրքերը սպանեցին իր մորն ու քրոջը։ Par les Turcs et le dernier mot qu'a eu sa maman pour le Մոր վերջին բառերն էին. Վազիր, փախիր։ Mon grand-père est Այդ բառերը լսելով papas մենակ փախավ անապատ, ջարդերից խուսափելու նպատակով։ Courir pour s'échapper et éviter la mort et le massacre. Donc mon Papa aurait շարունակ մենակ քայլում էր անապատում։ Seul dans le désert et Բեդվինների մի խումբ նրան ընդունեց ու որոշեց պահել իրենց մոտ. La recueilli et a décidé de le garder avec lui, sachant les horreurs Իմանալով, որ մի քանի կիլոմետր հեռու ջարդեր էին տեղի ունենում։ Et donc mon grand-père a Այսպիսով papas միջև 18 տարեկանը մեծացավ Բեդվինների հետ։ Mon grand-père a écrit ensuite un livre pour toute la famille pour que nous transmettre Հետագայում պապս ամբողջ մեր ընտանիքի համար գիրք է գրել, որպեսզի մենք, մորս եւ իմ սերունդը, չմոռանանք այդ տխուր պատմությունը, որ կատարվեց հայերի հետ 1915 թվականին։ Հիշենք եւ փոխանցենք այդ պատմությունը մեր սերունդներին։ Նաև շատ կարևոր մի բան։ Պապս ասում էր, որպեսզի իմանանք ուր ենք գնում, պետք է իմանանք որտեղից են գալիս։ Եվ ես գիտեմ, թե ուր եմ գնում, քանի որ իմ պապը պատմեց և գրեց իր պատմության գիրքը։ Մայրս փոխանցեց այդ գիրքը ինձ, իսկ ես կփոխանցեմ այն իմ երեխաներին։ Donc dans ce livre Գրքում պապիս լուսանկարներն են եւ այն պատմությունը, որ պատմեցի ձեզ։ Մասնավորապես շատ են նրա ամբողջ կյանքի լուսանկարները։ Այդ թվում նրա լուսանկարները Բեդվինների հետ։ Là c'est mon grand-père lorsque à 18 ans Այստեղ իմ պապը 18 տարեկան է, երբ նա վերջապես որոշեց մեկնել անապատից եւ գտնել վերապրած հայերին։ Arménien, un cousin éloigné de mon grand-père l'a reconnu en fait. Դերձորի շուկայում պապիս հեռավոր զարմիկը ճանաչեց նրան, նրան ճանաչելով կանչեց, ասելով. Նշան, դու ես Նշան Ռեզդիկյանը։ Remémorer souvenu Papa Sherjvets հիշելով իր հայությունը իր հայ լինելը հայոց լեզուն et il lui a dit ben այո այո Նշան Ռեզդիկյանը ես եմ que d'autres Զարմիկը պապիս հայտնեց որ նրա ընտանիքի մյուս անդամները կենթանի են եւ մեկնել են Ֆրանսիա et donc mon grand-père a décidé de quitter ses parents. Եվ պապս որոշեց լքել իր հոգևոր ծնողներին, Բեդվիններին ու գնալ Ֆրանսիա, գտնել իր զարմիկներին եւ նոր կյանք սկսել։ Essayer de refaire une nouvelle vie et d'essayer de Մորանալ իր տխուր անցյալը։ C'est donc marié, il a eu des enfants. Նա ամուսնացավ։ Il a eu sans cesse Երեխա ունեցավ։ De nous raconter l'histoire de Բայց անվերջ պատմում էր մեզ իր պատմությունը։ Անապատում անցկացրած իր կյանքի եւ մանավանդ իր մոր եւ իր քրոջ պատմությունը։ La transmission c'est très important parce que mon grand-père
nous a transmis cette douleur. Այսպիսով փոխանցելը շատ կարևոր է։ Իմ պապը մեզ փոխանցեց այդ ցավը։ Այդ ցավը, որը ես զգում եմ իմ մեջ եւ որի շնորհիվ ես այն եմ, ինչ կամ այսօր։ Այդ ցավը կա նաեւ իմ երաժշտության մեջ։ Բայց ես միշտ փորձում եմ դրական էներգիա վերափոխել այն, այդ ցավը, հայի այդ տառապանքը։ Ինձ թվում է, որ այսօր իմ պապը հենց դա կցանկանար։ Եվ ամենակարևորը, այսօր ամբողջ աշխարհը պետք է ճանաչի հայոց ցեղասպանությունը։ Եվ մենք կանենք ինչ հարկավոր է, կպայքարենք 100, 200, 1000 տարի։ Սա հայոց հարցն է, հայոց ցեղասպանության ճանաչումը, ինչը շատ կարևոր է։